Հարգելի գործընկերներ, այսօր Հայաստանի Հանրապետությունը կանգնած է դժվարին մարդահրավերների արճիվ դերևս հաղթահարված չեն համավարակի եւ 44 օրյա պատերազմի տտեսական սոցիալական եւ անվտանգային աղետալի հետևանքները եւ մարդահրավերները։ 2021 թվականին տեղի ունեցած ազգային ժողովի ընտրություններով հաղթարվել քաղական եւ քաղաքական ճկնաժամը և բավականին ամուր հիմքեր ստեղծեցին համախմբման եւ դեպի ապագա նայելու հայ ժողովրդի ձգտման համար։ Օգոստոսին մենք ներկայացրեցին կառավարության 2021-2026 թվականների գործունեության ծրագիրը, որը պետք է հիմքեր ստեղծի միջնաժամկետ հատվածում Հայաստանի հարաբերության խաղաղ կայուն եւ ներառական զարգացման համար մեր նպատակադրումները, որոնք արտահայտված են 2022 թվականի բյուջեում եւ նաեւ գործունեության ծրագրում հավակնոտ են եւ իրատեսական։ Մենք գիտակցում ենք, որ դրան կյանքի կոչելու համար անհրաժեշտ են ոչ միայն տնտեսական միջամտություններ կառավարության կողմից, այլ եւ հասարակական եւ մշակութային վերափոխումներ։ Առաջին հերթին կարևորում ենք պետական կառավարման համակարգի արդյունավետության բարձացումը եւ աշխատանքային մշակույթի վերափոխումը եւ զարգացումը։ Ամենակարևորը թերևս պլանավորման եւ իրագործման մշակույթն է։ Ծրագրերի իրագործման գործընթացները, որոնց անկատարությունը բերում է կապիտալ ծախսերի իրակատարումների եւ հետեւաբար կառավարության կողմից համանվազ նպատակների իրագործման դանդաղման եւ այսպիսով խոչընդոտում է նաեւ տնտեսական աճը։ Այս առումով ԵԱԿԱ-ն ծեր ունի նաև massնավոր հատվացի կարողությունների զարգացումը եւ դրան ուղված կառավարության ջանքերը սկսել են արդյունքներ տալ։ Ի դեմս այն ընկերությունների, որոնք պետական կապիտալ շինարարության մրցunak լինելու համար ներդրումներ են անում, այսպիսով ծգտելով ծրագրերն իրականացնել בורակով եւ ժամանակին։ Կառավարությունը մտադիր է շարունակել այս Խթանող քաղաքականությունը, դրա համար կիրառելով 3 հիմնական գործիք. առաջինը՝ պետական գնումների համակարգի թափանցիկությունը, երկրորդը՝ մրցույթի դրվող լոտերի ծավալների մեծացումը, երրորդը՝ հուսալի ինկերությունների հետ հարաբերությունների բարձրացման նուղված օրենսդրական նորամոծությունները։ Հաջորդ կարևորագույն խնդիրը վերլուծական կարողությունների զարգացումն է, ինչը ցույց կտա բարձրացնել ծախսերի ներդրումների արդյունավետությունը, սոցիալական ծրագրերի հասցեականությունը, որը կարևորագույն խնդիրներից է։ Արդյունքում կբարձրանա նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացիների վստահությունը, որ իրենց արկերը ծախում են առավել արդյունավետ եւ թիրախային։ Հայաստանի քաղաքացիները ամեն օր պետք է զգան կառավարության կողմից իրականացվող միջոցառումների ազդեցությունը իրենց կյանքի վրա։ Սրա կարևոր բաղադրիչը հանդիսանում հասարակական լայն շերտերի ներգրավվածությունը բյուջեի կազմման եւ իրականացման տարբեր փուլերում, ինչի ուղղությամբ արդեն իսկ բավականին քայլեր են արվել նախորդ 3 տարիների ընթացքում եւ մեծ ուշադրություն է դարձվելու առաջիկայում եւս։ 2022 թվականի բյուջեն Հենվում է երեք հիմնական առաջնահերթությունների վրա. առաջինը անվտանգության համակարգի բարեփոխում, երկրորդը ինտեգրացվածվացների զարգացում, երրորդը կրթության եւ գիտության արդիականացում։ Մեծ ուշադրություն են դարձնելու անվտանգության ապահովմանը, առանց որի հնարավոր չի լինի իրագործել երկարաժամկետ զարգացման նպատակները։ Այս իմաստով կարևոր է ոչ միայն բանակի պաշտպանական կարողությունների արդիականացումը, այլև Հայաստանի Հանրապետության շուրջ բարենպաստ արտաքին միջավայրի ձևավորումը Հայաստանի Արցախի եւ տարածաշրջանի համար խաղաղ զարգացման դարաշրջան ծացելու օրակարտի հետեւողական իրագործումը։ Այդ օրակարտի իրագործման մեր տեսակային համարամասն անդրադարձել եմ կառավարության ծրագրի խորտանական քննարկումների ժամանակ այս իմաստով կարևոր է նաև տարածաշրջանային տնտեսական եւ տրանսպորտային երթակառուցվածքների վերաբացումը օզարգացումը, որը կարող է որակապես փոխել Հայաստանի Հանրապետության տնտեսության բովանդակությունը եւ կառուցվածքը, լրացուցիչ ղթան դառնալ ներհայաստանյան յենթակառուցվածքների զարգացման համար, ապահովել երկարաժամկետ ներառական տնտեսական աճ, հայաստանի քաղաքացիների համար ստեղծելով հավասար պայմաններ տնտեսական գործունեության մեջ ներգրավելու համար, եըականօրել բարձրացնել մեր երկրի գրավճությունը օտար երկրյա ողակին ներդրումների համար։ Նաև այս համատեքստում կրթության զարգացումը առանցքային նշանակություն ունի Հայաստանի համար ուստի կրթության հասանելիությունը, ներառական զարգացումը եւ գովանդակային բարեփոխումը մեր երկարաժամկետ առաջնահերթությունն է։ Մեր նպատակն է անձի կրթությունը եւ շահունակական զարգացումը դարձնել կենսակերպ։ Սա է ժամանակակից աշխարհում մրցունակ ազգ եւ անհատ լինելու միակ ճանապարհը գիտության եւ տեխնոլոգիական ոլորտի զարգացումը այս պրոցեսի տրամաբանական շարունակությունն է եւ այստեղ էլ կառավարությունը արդեն իսկ ներդրում է ֆինանսավորման նոր banamաձևեր։ Իհարկե հնարավոր չէ մեկ բյուջեով լուծել պետության արխիվ ծառացած բոլոր հարցերը, մենք պետք է դուրս գանք ամեն ինչ անելու եւ ըստեղյալ ոչինչ չանելու իներցիոն տեղապտույտից։ 2022 թվականի բյուջեում մենք ձգտել ենք զգուշորեն բալանսավորել կառավարության առաջնահերթությունները եւ միաժամանակ ապահովել տարատեսակ ֆիսկալ ռիսկերի կառավարելիությունը։ Մենք սահմանում ենք մեր ռազմավարական նպատակները եւ նրանց իրականացման առաջնահերթությունները այնպես, որ նրանցից յուրաքանչյուրի իրականացումը հիմքը ստեղծի մյուսների արդյունավետ իրագործման համար։ Մենք վստահ ենք, որ կառավարության ծրագիրը ունենալու է հաջող իրագործում, ապահովելու Հայաստանի քաղաքացիների անվտանգությունը, բարեկեցությունը եւ արժանապատիվ կյանքը։